տեր-տեր նու աղքատը։ Մի աղքատի տղա մեռնմա, հերը տեր-տեր ինկան չմա, թաղ իլա տալի։ Մի քանի վաղտի ձիեդը տեր-տերը գալիսա թաղել ու հախը ուզմա։ Սա էլ ասումա, զատ չի ունեմ, տեր-տեր ճան ինչ տամ, տեր-տերն էլ կպելա պոկ չի գալի, ենքան գնեմա գալի ու ես մարդի տեղը նեղմա, վեր ես մարդ էլ չգիտի թե ինչ անի, վեր շատ նեղն անգնում, ասումա, տեր հայր ճան, ես քան դիմացել ես, մի քիչ էլ դիմացի, քու երկու տղեն էլ կմեռնեն, ես կգամ ձրի կթաղեմ։